Շնորհակալով իհարկե տնտեսական հարցերի հանձնաժողովում այս մասին մի անգամ արդեն բարձրաձայնել ենք եւս մեկ անգամ ուզում եմ վերահաստատել, որ Բարգավաճ Հայաստանը նախ չմասնակցեց աշխատանքային քննարկմանը ցեմենտի մասով ավելորդ շահարկումներից խուսափելու համար։ Մենք են բոլոր խնդիրները, ռիսկերը, պրոբլեմները, աշխատատեղերի հետ կապված հետագայում են հարցերը, որ առաջանալու են, մենք այդ ամեն ինչի մասին բարձրաձայնել ենք, զգուշացրել ենք, եւս մեկ անգամ ցանկանում եմ վերահաստատել մեր մոտեցումը։ Մենք կողմ ենք քվեարկելու եւ կառավարության եւ իմ քայլը Դաշինքի համատեղ այս պրոյեկտին, բայց պատասխանատվությունը ամբողջ ծավալով կրելու եք դուք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Մանոթ Անդիլյան։